ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբամայի վարչակազմը մեկ անգամ ևս հայտնվեց ընդդիմադիրների քաղաքական հարցակումների թիրախում, երբ պարզ դարձավ, որ կառավարությունը գաղտնաբար գրանցել է հեռախոսային Verizon ընկերության բաժանորդ տասնյակ միլիոնավոր մարդկանց հեռախոսազանգեր։ Ինչպես բրիտանական The Guardian պարբերականն է գրել, գրանցումներն իրականացվել են ահաբեկչության դեմ պայքարի շրջանակներում։ Այս հարցով Սենատի հանձնաժողովներից մեկում հանդես եկավ արտադրության նախարար Էրիկ Հոլդերը, արտահայտելով նման քննարկումները փակ դռների հետևում անցկացնելու ցանկություն։ Այսպիսով գրանցվել են հեռախոսային համարները ու խոսակցության տևողությունը, սակայն ոչ հեռախոսազրույցները։ Ինչպես քաղաքացիական ազատությունների հարցերով ակտիվիստ Էլիզաբետ Գոյթենն է ասում, քանի որ ամերիկացիները նախապես չեն իմացել նման գրանցումների մասին, սա չի կարող համարվել ամերիկացիների իրավունքները կամ անվտանգությունը պաշտպանելու լավ եղանակ։ Սակայն լսումների ժամանակ կային հանրապետականներ, ովքեր պաշտպանում էին կառավարության այս քայլը, ինչպես օրինակ սենատոր Լինդզի Գրահամը, ում խոսքերով կարևոր է, որ հենց ամերիկացիների անվտանգության համար ազգային անվտանգության ծառայությունը իմանա, թե ում հետ են խոսում ահաբեկչական խմբերի անդամները։ Ներկայացուցիչների պալատի նախագահ Ջոն Բայներն այն կարծիքին է, որ այս ամենի բացատրությունը հարկավոր է լսել նախագահ Օբամայից, տեսնելու համար, թե արդյոք այդ գաղտնի գրանցումները այնքան կարևոր եղել են ժողովրդի անվտանգությունն ապահովելու համար, որպեսզի ոտնահարվեին մարդկային որոշ իրավունքներ։ Այսինքն, հիմա հարկավոր է սպասել Օբամային, որը վերընտրվելուց ի վեր հաճախ է հանդես գալիս իր վարչակազմի գործողությունների շուրջ բացատրություններով։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։